Ay, Bolorinje, Varigalus, Timanik, Aysorvaim Tesanyutum, Yetresk Nerkasnem, Ispanerin Artayutyunner, Vorontits Mikhanisen Ayev Oktagortsumenk Hayrenum. De inch ekek skseng. Arachin Artayutyunne, Cuando una puerta se cierra, otra se abre. Cuando una puerta se cierra, otra se abre. Այս արտահայտությունը մենք հայերենում էլ ունենք, ասում ենք, երբ մի դուռ փակվում է, մյուսը բացվում է։ Իսպաներենում էլ օգտագործում է եւ ունի նմանատիպ նշանակություն։ Այսինքն սա նշանակում է, որ պետք չէ հուսահատվել, պետք չէ անհանգստանալ, եթե մի դուռ փակվի, մյուսը կբացվի։ Այսինքն երբ դուք ինչ-որ բան եք անում եւ անհաջողության եք հասնում, չեք կարողանում հաջողել ձեր բռնած գործում, մի անհանգստացեք, որովհետեւ մի նոր դուռ կբացվի եւ դուք մի նոր արդյունքի կհասնեք։ Այսինքն, եթե այս ոլորտում չեք հաջողել, մյուսում կհաջողեք, կամ եթե այս օր ձեզ չհաջողվեց այդ խնդիրը լուծել, հաջորդ օրը կհաջողվի, նմանատիպ ինչ-որ բան։ Սա հույս տվող, հուսադրող արտահայտություն է, մոտիվացնող եւ շատ է օգտագործում։ Հաջորդ արտահայտությունն է «Más vale tarde que nunca». «Más vale tarde que nunca». Más vale tarde que nunca. Այս արտահայտությունը եւս ունենք հայերենում, ասում ենք ավելի լավ է ուշ, քան երբեք։ Լավ է ուշ, քան երբեք։ Հաջորդ արտահայտությունն է ser la leche. Ser la leche. Ser la leche, եթե մենք բառացի թարգմանենք, կլինի լինել կաթը, կաթը, լեչեն եւ սերը լինել բայնը։ Բայց բնականաբար այդպես չենք ասի։ Ser la leche օգտագործում են, որպեսզի ասեն, որ ինչ որ մի բանը լավն է։ Օրինակ, el chocolate es la leche. Շոկոլադը լավն է, շատ լավն է, չգիտեմ։ Դու կարող ես օգտագործել ցանկացած բանի հետ, կապչունի, այդպես ուտելիքների հետ չէ միայն։ Ինչի հետ ուզեք, կարող եք ասել։ Եթե ուզում եք ասել, որ ինչ որ մի բանը լավն է, կարող եք ասել es la leche. Դե արդեն ser բայն է, ser la leche արտահայտությունը, դուք խոնարելու եք ser-ը թվով եւ դեմքով համապատասխանացնելու եք եւ այդպես դնեք։ Այստեղ ser բայի երրորդը կեզակի թիվն է, es, es la leche։ Դուք արդեն ինքներդ կարող եք դա համապատասխանացնել, թե ինչի հետ եք համապատասխանացնել այն բառի հետ, որը որ ուզում եք ասել։ Հաջորդ արտահայտությունն է «A quien madruga Dios le ayuda». A quien madruga Dios le ayuda. A quien madruga Dios le ayuda. Սա նշանակում է, ով վաղ է արթնանում, Աստված նրան օգնում է։ Այսինքն, սա այլ է ինչ որ մոտիվացնող, հուսադրող արտահայտություն։ Ուզում է ասել, որ պետք է շուտ արթնանալ, պետք է գործերին անցնել, այսինքն, եթե դու շուտ արթնանաս ու անցնես գործերիդ, ամեն ինչ լավ կլինի, հաջողության կհասնես, Աստված քեզ հետ կլինի, դա է նշանակում։ Էլի ինչ որ մոտիվացնող արտահայտություն է։ Եվ այսօրվա վերջին արտահայտությունն է «Matar dos pájaros de un tiro». «Matar dos pájaros de un tiro». «Matar dos pájaros de un tiro» արտահայտությունը եւս ունենք հայերենում, իհարկե համարժեքը նույնությամբ չենք հայերենում օգտագործում։ «Matar dos pájaros de un tiro» թարգմանաբար նշանակում է սպանել երկու թռչուն մեկ կրակոցով, բայց հայերենում ասում ենք մեկ կրակոցով երկու նապաստակ։ Այստեղ էլ է նույն բանը նշանակում, այսինքն նշանակում է հասնել արդյունքի, միաժամանակ հասնել երկու արդյունքի կամ միաժամանակ երկու գործ անել։ Օրինակ, ենթադրենք դուք լսում եք իսպաներեն երգ, այնպես դուր է գալիս, դուք հաճիկ եք ստանում այդ երգից եւ դրա հետ մեկտեղ սովորում եք այդ երգում հնչած բարեր, այսինքն թարգմանում եք դրանք, սովորում եք այդ իսպաներեն բարերը։ Ստացվում է, որ դուք անում եք երկու գործ միաժամանակ։ Լսում եք երաժշտություն, որը որ ձեզ հաճելի է, եւ սովորում եք բարեր այն լեզվով, որը որ դուք սովորում եք։ Սա շատ լավ օրինակ է այս «Matar dos pájaros de un tiro» արտահայտության։ Այս դեպքերում են օգտագործում այս արտահայտությունը։ Այսքան այսօրվա համար։ Լայքեք տեսանյութը, կոմենտերում գրեք, թե ինչպիսի տեսանյութ կցանկանաք, որ նկարեմ, նաեւ գրեք, եթե հարցեր ունեք, ես դրանց կպատասխանեմ։ Նաև նշեմ, որ ունեմ արդեն իսպաներենի եւ անգլերենի առանձին Instagram-յան էջեր, որտեղ որ շատ հաճախ նյութեր եմ տեղադրելու։ Գնացեք, հետևեք այդ էջերին, լինքերը կթողնեմ նկարագրությունների բաժնում, երբ որ արդեն որոշակի թվով հետևորդներ կլինեն, արդեն այդ նյութերը կտեղադրեմ։
Եվ անպայման կթողնեմ լինքերը բոլոր դասերի իսպաներենի հետ կապված եւ անգլերենի հետ կապված, որպեսզի ավելի հեշտությամբ կարողանաք գտնել եւ հերթականությամբ դիտել։ Այսքան այսօրվա համար, շնորհակալություն, որ դիտեցիք, լայքեք, բաժանորդագրվեք, եթե բաժանորդագրված չեք, եւ միացրեք զանգակի կոճակը, որպեսզի ոչ մի դեսայնց բաց չթողնեք եւ որպեսզի սովորենք իսպաներեն միասին։ Adios!